2014 թվականին LG ընկերությունն արտադրում է աշխարհում առաջին OLED հեռուստացույցը 4K գերբարձր կետայնությամբ։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Կրկին ողջունում եմ մեր բոլոր ունկնդիրներին, մեր բոլոր հեռուստադիտողներին, ովքեր իրենց համարում են Բաց TV բարեկամները։ Եվ պիտի ասեմ, որ բաց երեկոյի տաղավարում այսօր մենք հյուրընկալել ենք երկու անչափ հետաքրքիր անձնավորությունների, սփյուռքահայ գործարարներ Սամվել Աղիկյանին, բարև ձեզ պարոն Աղիկյան, և Հայկ Բյուզանդյանին, բարև ձեզ, բարև, սիրելի բարեկամներ, երկու ինքնաբավ անձնավորություններ, որոնք իսկապես հրաշալի գործ են կատարում մեր երկրում, մեծ ներդրումներ և ամենակարևորը բացելով նորանոր աշխատատեղեր։ Պարոն Աղիկյան, դե դուք որպես ներքին սփյուռքի, այսպես ասենք, ներկայացուցիչ, ավելի քաջատեղյակ եք մեզ մոտ տիրողի իրավիճակին և ամենակարևորը շատ լավատես եք, ինչով եք դա բացատրում։ Շնորհակալություն հարցադրման համար։ Կա երևույթներ կյանքում, որ դու չես կարող ընտրություն կատարես, ում և ում միջև։ Ասենք ծնողի ընտրությունը դա բացառվում է, մեկն այև վերջ, նույն ձև հայրենիքն է վերաբերում։ Մենք ապրելով ներքին սփյուռքում, այսպես կոչված Վրաստանում, դպրոցական տարիներից ի վեր միշտ երազել ենք, կյանքում չենք մտածել, մենք կարող այդանք Թիֆլիս քաղաքում ապրենք կամ այլ երկրում։ Մեր կրթությունը, մեր վեկտորը հետագա մեր ճանապարհային քարտեզի ուղղված է դեպի Երևան։ Այսինքն մենք լավը լինի, թե վատը լինի, ընտրության հարց չկա։ Վերջնական մեր հանգարվանը մենք համարել ենք պետք է լինի Երևանը, Հայաստանը։ Ու այդպես ինստիտուտը ավարտեցինք Երևանում, հետո որպես լինելով միակ զավակը մեր ընտանիքի, վերադարձա որպես ծնողներս իրանց ընկճված չզգան, որ միակ զավակը գնաց սովորեց ու մնաց Հայաստանում։ Այո։ Ու երբ որ հարթակ հնարավորություն ստեղծվավ, պայմաններ առաջացան, որ հիմնեմ այստեղ օջախ, արդեն տեղափոխվեցինք, գործով տեղափոխվեցինք։ Ես մինչև այսօր ապրում եմ, բնակվում եմ Ախլցխայում։ Պարզ է, բայց աշխատանք այստեղ է։ Իմ գրանցում այնտեղ է։ Բայց աշխատանք կա համ Ախլցխայում, համ Թիֆլիսում, ամբողջ Հայաստանում եւ Վրաստանում, եւ Վրաստանից ու Հայաստանից դուրս։ Պարոն Հայկ Բյուզանդյանի հետ դուք երբ որ ծանոթացաք, երևի նաև առիթ դարձավ, որ նա էլ Հայաստանում ներդրումներ անի, համատեղ աշխատանքներ ասեմ, շատ հետաքրքիր պատմությունը։ Մենք մեզ ծանոթացրել է մեր ընկերը, որը Թիֆլիս քաղաքում, չգիտեմ ինչ գործով էր ընդդեմ ներկա գտնվում, եւ Բյուզանդյան ծանոթաց իմ հետ։ Բյուզանդյան Հայկը եղել է արաբական շեյխի ներկայացուցիչը Թիֆլիսում, կառուցել են մոլ, առաջին մոլը Թիֆլիսին, ու նա որպես վստահ էր անց այնտեղ երկար ու ձիգ տարիներ ապրել, ու ժամը չեն ծանոթացել մենք։ Հետո առաջարկել այս արաբական շեյխին, որ հիմնեն կազմակերպություն ու զբաղվեն շինարարությամբ, մեզ ներդրումներ կատարեն Երևանում։ Ու արդեն ապրելով Երևանում պատահական փաստորեն տեղի ունեցավ մեր ծանոթությունը։ Իհարկե երկուսը արտահայտեցինք այն մտքերով, մենք պիտի ավելի շուտ ծանոթանայինք Թիֆլիսում գտնված ժամանակ, երևի ավելի հետաքրքիր արդյունքներ կգրանցեինք։ Այդ ժամանակվանից պարզապես այդ ծանոթությունը լավ տպավորություն թողեց մեր վրա։ Հետագայում ես գալով Երևան, ուզում էի սկսել զբաղվել շինարարությամբ, ու ասի ամենալավ խորհուրդը, քանի որ ինքը արդեն կառուցել էր ներքին անտառայինում փոքր թաղամաս, այո, արդեն ուներ մեծ փորձ, թե վաճառքի հարցում, թե շինարարության կազմակերպման հարցում, խորհուրդ հարցրեցի, ուզում եմ ասի զբաղվեմ շինարարությամբ հենց անտարային թաղամասում, հող էին առաջարկում։ Այդ ժամանակ պարոն Բյուզանդյանը առաջարկեց, միգուցե ասավ, միասին անենք։ Դե պատկերացրեք, ինչպես է 60-62 տարեկան մարդը, որ կյանքում ես չեմ ունեցել գործընկեր։ Այդ շատ եմ ունեցել, բայց ինչ-որ մի բան դուրս չի եկել, ընդհատել եմ, ի վնաս ինձ։ Բայց այս դեպքում թե առաջարկներ տա գրավիչ, թե էներգետիկա կար դրա մեջ այնպիսի, որ ես միացամ ընդունեցի, ասի, իհարկե, մեծ հաճույք։ Եթե մարդու տեսակը։ Այո։ Ընդունեցի և հիմնեցինք մի կազմակերպություն, որը կոչվում է ՎԵՀ, առաջի անվանումներում է մեր գործադիրների Վարուժան, Էլի Սիրահայ, Հայկ և Էդուարդ, որը իմ զավակն են։
Եվ սկսեցինք զբաղվել այս գործով։ Ու կամաց-կամաց մենք առաջի հայտարարությունով ես արեցի հայ բյուզան, ասի մենք ինքնաբավ ենք։ Մենք համատեղ գործունեությունից պիտի ավելի շատ հաճույք ստանանք։ Այսինքն մեր ավելի առաջնային հարցը դա պետք է, եւ ոչ թե փողը։ Ու Փառք Աստծո, արդեն 2 տարի է մենք արդեն ընտանիքներով մտերիմ համ աշխատում ենք, համ բարեկամություն ենք անում, ու այդպես գնում ենք առաջ։ Եվ լավ գործընկերներ։ Եվ այդ պարագայում արդեն իրա պրոբլեմները կամաց-կամաց մեծապես եմ դասցերակվել, որ դարձում եմ իմ պրոբլեմը։ Այ պիտի ասեմ, հենց պրոբլեմների մասին խոսացիք, պարոն Բուզաձյանը, չնայած իր այդ լավ նախաձեռնությանը Հայաստանում ներդրումներ անելու շինարարություն եւ այլ աշխատատեղեր բացելու, ունեցավ պրոբլեմներ, մի շատ տխուր պատմություն կա, որի մասին բաց թվին վերջերս ինչ որ գերբ փորձեց ցուցադրել մի հատ տեսանյութ, ինչը իդեպ ասեմ 20,000-ից ավելի դիտում ունեցավ։ Հիմա առաջարկում եմ մի հատված դիտել այդ հաղորդումից, եւ մենք էլ բոլորս միասին կտեղեկանանք պարոն Հայկ Բյուզանդյանի մասին կայո պրոբլեմների հետ։ Դիտենք եւ շարունակենք։ Խնդրեմ։ 2010 թվականից սկսած Սիրահայ գործարար Հայկ Բյուզանդյանը Երևանի կենտրոնում կառուցել է Կասկադ Հիլս թաղամասը, 10 շենք 232 բնակարանով։ 2012 թվականին Կապալառու ընկերությունը մի քանի մետր հողային փլվածք է առաջացրել ոստիկանության նախկին գնդապետ Վարդան Մինասյանի հողակտորում։ Սակայն վերջինս դատարան է դիմում ոչ թե Կապալառու ընկերության դեմ, այլ Հայկ Բյուզանդյանի դեմ, պահանջելով ընդհանուր առմամբ 230 միլիոն դրամից ավել գումար։ Ուրեմն բնականաբար, երբ որ այս մեր հարավային ասիղ գեցած երկը փածածրել իրենք սեի վարտան, թուն արդեն ինչես որ ես 4 մետր հեռացել եմ, թուն էլ 4 մետր պիտի հեռանաս։ Եթե 4 մետր հեռանաս, արդեն ոչինչ խնդիր չի գա այստեղ։ Ինչ որ փորվեր է, քեզի օգուտ է, վնաս չէ, քան որ վերջերս թուն մի դիպորես եւ նույն նիշին մի դիպորես անպայման։ Ուրիշ եթե նայեք շրջակայքի բոլոր շենքերը, այդ մի 4 մետր կամ 4.5 մետր փորված են, թունա պիտի փորես ասի։ Ինձի պատասխանը նորեն չեմ որնալ, հեսա ես քաղաքապետին պիտի գաշարեմ, հենց աստեղ պիտի սարկեմ ինչինս։ Այսինքն ասպես անփարդավան մեկն է, որ ամեն մարդու գաշարելու առանց մտածելու, որ արդյոք քաղաքապետը գաշարի, ինքը գաշարե, ինքը ուզած բանը գնե, աստիա պիտի սարկեմ, եւ ուրեմն եթե աստիա պիտի սարկեմ, ուրեմն թուն ինձի վնասերը։ Դե միշտ հարևանը հարևանին կարողանում է պրետենզիա ներկայացնել, ջուրը չթափեցիր ասենց, կամ շենքը կառուցիր ասենց, մարդը քանի ուրիշ պատճառ չունի, ասա փորելու ժամանակ իմ հողից մի 10 կուբամետր կամ 20 կուբամետր հող թափվելացած, որի դիմաց նպատակա դնում շորթել Հայ Բյուզանդյանից $500,000։ Հիմա եթե ականատես չլնեի, թե ինչ է իրականում տեղի ունենա, կարող ասես իսկականից այս մարդը կամ քիչ է ասում, կամ անենց վնաս է տվել ճակատագրական, որ այդ հողը արդեն պիտու չի, որտեղ հողի արժեքը ընդամենը 200,000, հա, ո՞նց կարա 200,000 արդյունք հողը 500,000-ի վնաս տանա, ու էլի հողը էլի մնա իրեն։ Վարդան Մինասյանի անդրամաբանական պահանջները արձագանք գտան դատական համակարգում։ 2012 թվականից սկսած ոստիկանության նախկին գնդապետ Վարդան Վլադիմիրի Մինասյանը 3 հայց է ներկայացրել ընդդեմ Սիրահայ գործարար Հայկ Բյուզանդյանի ընկերության։ Հայցերից մեկով նա պահանջում է 86.423.000 դրամ, որպես իր տարածքին հասցված վնաս, երկրորդով 151.445.000 դրամ, որից 133.255.000-ը որպես ենթադրյալ բաց թողնված օգուտ, 18.150.000-ը որպես վերադարձված նախավճարի կրկնապատիկ գումար։ Անցած 8 տարիների ընթացքում տարբեր դատավորներ պաշտպանել են նախկին բարձրաստիճան ոստիկանի ոտնձգությունները ընդդեմ Կասկադ Հիլս բնակելի թաղամասը կառուցած Սիրահայ Հայկ Բյուզանդյանի։ Մասնավորապես դատավոր Էդիկ Ավետիսյանը դատաքննության փուլում թույլատրել է հայցի առարկայի փոփոխություն, ինչը հակասում է թե քաղաքացիական դատավարության օրենսգրքին, թե վճռաբեկ դատարանի մի շարք նախադեպային որոշումներին։
Ավելին, դատավոր Ավետիսյանն օրենքի ակնհայտ եւ կոպիտ խախտմապ դատական ակտի հիմքում դրել է առոչինչ նախավճարի պայմանագիր, առանց նոտարական վավերացում ունեցող անշարժ գույքի նախնական առովաճարքի պայմանագրի արկայության։ Ի դեպ, նշված պայմանագիրը Վարդան Մինասյանը կնքել է իր իսկ աներորդու Արա Ազատի Իշխանյանի հետ։ Դատավոր Գայանե Մազմանյանը, օգտագործելով հողամասի պատճառած վնասի փորձաքննության, դատավոր Ավետիսյանի կողմից նշանակված եւ չավարտված եզրակացությունը վճռել է Հայկ Բյուզանդյանի ընկերությունից հոգուտ Վարդան Մինասյանի բռնագանձել 86 միլիոն 423000 դրամ։ Բնականաբար, Սփյուռքահայ Բյուզանդյանի դեմ առաջին 86 միլիոն 423000 դրամանոց հայցով կայացված վճիռը մնացել է ամփոփող նաև վերաքննիչ ու վճռաբեկ դատարաններում, իսկ վերաքննիչ դատարանում գործը քննվել է դատավոր Մարգարիտա Հարթենյանի նախագահությամբ։ Ներկայումս դատավոր Հարթենյանը գտնվում է այն կազմում, որը քննում է երկրորդ հայցով Սիրահայ Բյուզանդյանից 151 միլիոն 445 հազար դրամ բռնագանձելու վճռի դեմ Բյուզանդյանի ներկայացրած վերաքննիչ բողոքը։ Ու թեև դատավոր Հարթենյանն արդեն մի անգամ վճռել է ընդդեմ Բյուզանդյանի, դատավորը ոչ միայն ինքնաբացարկ չի ներկայացրել երկրորդ հայցի քննությունից, այլև արդեն հասցրել է մերժել Բյուզանդյանի ներկայացրած ինքնաբացարկի միջնորդությունը։ Սա է դատավորական բարեվարքության ներկայիս պատկերը Հայաստանում։ Այո, սիրելի բարեկամներ, սա է ներկայիս պատկերը մեր դատավորների, դատաիրավական համակարգի։ Պարոն Բյուզանդյան, պաստորեն 8 տարի է ձգձգումների, այս դատական ձգձգումների մեջ եք, անընդհատ այս կեղծիքների դեմ, եւ զարմացել եք, երբ որ Վարդան Մինասյանն ասել էր, կկաշառեմ քաղաքապետին։ Այո, Հայաստանում այդպես է լինում, բայց ներկա քաղաքապետին երևի դժվար է կաշառել, այնպես որ դուք, ես հասկանում եմ, միջև վերջ պայքարել եք, հա, հույսները չեք կտրել։ Իհարկե, եւ ոչ հարկ պիտի ուղղեմ, միջև մահ ես պիտի պայքարեմ այս հարցով։ Գիտեք ինչ, երբեմն հիշեմ, որ երբ որ շատ լավ աշխատավարձքով ես արաբական իմերետներ աշխատայի, գրնամա լսել շատ ամեն ինչ շատ ստակի $12,000, և շատ մեծ ընկերությամը, որուն աշխատագազմը 5,000 հոգի է, ընտանուր դնորենն էի։ Երբ որ ես որոշեցի Երևան գալ, ինձի բարեկամներս այդտեղսին, Հայկ, դու խնդրես $12,000 գցես այդտեղ աշխատավարձները, ասենք մեծ գումարներ չկա, եւ ես իսկապես իմ մտահոգությունս, ես երկու զավակ ունիմ, դղաս եւ աշի, դղաս ամուսնացերը, գսեի, որ վա թորնիկներս հայրեն պիտի չսորվին, եթե ես արաբական իմերետներ մնա։ Եվ իսկապես ինձ համար շատ մեծ հարց է, որ իմ թորնիկս հայրեն չսորվի, հայկական դասարանություն չստանա։ Ադրան համար այդ որոշումը արի, որ կամ Հայաստան եւ աշխատիմ։ Եվ թշպատ դապար պախտս ադպես եղավ, որ հարևանը ադպես մեկն է, որ արդեն գսպասիր, որ շատ գզարմանան, որ ինչպես ես առաջին Երևան գալուս մարիոտ իջածեի, բնականաբար դուն դեղ չունեի, ինձի մարիոտ մեջ կդավ եւ եկավ սա, որ ես քու ձեր հողին գողը հող ունիմ, եւ քեզի 1100 մետր է իմ հողս, ես քեզի $600 գծախեմ կարագուսի մետրը։ Եվ շատ անպարտավան ձևով սա քեզի ալ շատ լավ գումար մը գանեմ։ Ես նախ աս հողը ես քնած եմ $170, եւ տարածքը 16,000 մետր է, քու 1000 մետրին մեջ չունիմ, իսկ ինչպես կուզես, որ ես քեզ մեջ $600 քնեմ հողը, որուն իսկական արժեքը $200 չարժի էր։ Եվ բնականաբար սկզբունքով ես այսինքն չի գնալ, որքան ալ մեծ գումար առաջարկվ ինձ, ես իմ բոսերս չեմ տա վաճան, ադիգա չի գնալ այդպես բանալ լավ։
Այո։ Եվ այս պատմությունը ստացվեց, ինչը մենք դիտեցինք հատված այդ հաղորդումից, պարոն Նարեկյան, իհարկե Վարդան Մինասյանի անտարամաբանական պահանջները, նրա դատաիրավական համակարգում ունեցած կապերը մտորումների տեղիք են տալիս։ Դուք որպես գործարար ինչպես ընդունեցիք այս ամենը, չէ՞ որ ձեր գործընկերը իսկապես հայտնվեց մի այնպիսի իրավիճակում, որի վերջով կարող էր թքել ամեն ինչի վրա եւ թողնել գնալ եւ այս ներդրումները չարվեին Հայաստան։ Այս դժբախտությունը դրանում է կայանում, որ ցավոք սրտի շատերի մոտ Հայաստանում դրսից եկած մեր հային օտարի պես են վերաբերվում։ Ասեմ, որը տեղյակ չի, տեղի օրենքներին, կենցաղին, մենտալիտետին ու պարզապես կարողանում գլխին սարքեն։ Սա լրի սարքել են այս գործը, սարքել են, որտև հեչ տեղից պարզապես, հեչ տեղից մարդը որոշել է վաստակի կես միլիոն դոլար։ Այո, եւ դա այն դեպքում, որ ինչպես դուք ասեցիք, ընդամենը 200 000 արժենացող հողը կես միլիոն դոլարի տուգանք է պահում։ Ու հողը պիտի մնա էլի իրեն։ Այո։ Ես պարզապես գիտեք ինչա, շատ դժվար է խոսալ մարդու հետ, որը բարոյականությունից զուր կա։ Ես կուզենայի հարց տալ պարոն Վարդան Մինասյանին։ Ինքը աշխատել անես պաշտոնների, որտեղ իրականում երևի ժամանակին բարոյականությունը եղել է հետին պլանում։ Մենք գիտենք վային կոմները ովքեր էին։ Հա, հայտնի կաշառակերներ։ Ու ես պարզապես կուզենայի հարց տալ։ Մեր ընտանիքում օրինակ, Համլետ ջան, եթե մի բան սխալ ենք անում, կապ չունի դա մեզ օգուտա թե, եթե արդարացի չի, իմ տղաների հետ վեճ են բռնում։ Այսինքն մեզ համար շատ կարևոր է արդարացի է թե չէ։ Հիմա ես հարց կտայի Վարդան Մինասյանին։ Ենթադրենք դու այդ կես միլիոն դոլարը հաջողացիր, գայթակղիչ է, հա, կես միլիոն դոլար, մարդիկ իրանց ամբողջ կյանքի ընթացքում չեն կարողանում վաստակել, դու կարողացար վաստակել, իհարկե դա վաստակել չի։ Գրթել։ Վաղը, վաղը, քու թորներին, այ ո՞նց ես ասելու, որ մի հատ միամիտ Սիրիահա եկավ, հասավ Երևան, ես գնացի հենց առաջի օրվանից, ինչպես պարոն Բյուզենդյան նշեց, հլը չէր ճանաչում, թե ով է իրահարել, բայց ինքը գտել էր ու առաջարկել էր, որպեսի, այսպես ասած, իրա միջոցով շեյխին խափեին 200 դոլարով հողը վաճարեին 600 դոլարով ու ինքը Բյուզանդյան հայկը դրանից ստանար օգուտ։ Սա է տրամաբանությունը եղել մարդու։ Երևի մեկ շատ անգամ մի հատ սխալ մոտեցում եք ցույց տալի, չի կարելի բարոյական մարդը դիալոգի մեջ մտնել անբարոյական մարդու հետ, որտեղ չափանիշները լրիվ ուրիշ են։ Ու ես դրա համար նորից եմ հարցը բարձրացնում, բայց դու ժամ վաղը կուզենաս քու թորին ասեն, դու այն Վարդան Մինասյանի այն գնդապետի կամ գեներալի թորնիկն ես, որը Սիրահայից փորձում էր շորթեր կես միլիոն դոլար։ Այո։ Լավ, մենք հիմա շարունակելու ենք մեր զրույցը, բայց պիտի կարճատև գովազդային հոլովակ դիտենք ու ինչպես ասում են վերադառնանք նույն թեմային։ Կընտրեմ 1994 թվականին Sony ընկերությունը Ճապոնիայում ներկայացնում է իր առաջին հանրահայտ PlayStation խաղային համակարգն ու այսօր հանդիսանում է աշխարհում խաղային համակարգերի արտադրության մեջ բացարձակ առաջատարը։ PlayStation-ը ապրանքանիշի պաշտոնական գործընկեր Vega։ Շերի բարեկամներ, մենք շարունակում ենք ծրագիրը եւ հիշեցնեմ, որ մեր տաղավարում հյուրընկալել ենք Սփյուռքահայ գործարարներ Սնովել Աղյանին եւ Հայկ Բյուզանդյանին։ Պարոն Հայկ, իսկապես շատ տխուր պատմություն է, բայց ես իսկապես ուրախ եմ, որ պարոն Բյուզանդյանը չնայած այս բոլոր տեսակի անարդարություններին չի կոտրվել եւ շարունակում է իր աշխատանքը։ Դժվար չէ այս պայմաններում, երբ դուք դատաիրավական համակարգում հանդիպում եք նման անարդարությունների։ Իհարկե դժվար է, բայց ես հպարտությամբ կգցեմ, որ իմ գործընկերը Սիրի պարոն Արեգյանը ինձ այդպես կրնակեցավ, որ ես երբեմն կգցեմ, որ արդյոք այս հարցը իմ Հայկ Բյուզանդյանին հարցն է, թե Սամվել Աղեգյանին հարցն է։ Սել ուզեմ, որ Սամվելի գեցվածքը ինձ շատ օգնեց, որ ես չի հուսահատիմ։ Եվ բնականաբար շատ մեծ ծրագիրներ ունենք հիմա, որ մեր աշխատածին ես կնամ ասել, որ 10 անգամ ավելի արդյունավետ հայրենիքի համար բադուի փերող պրոժեներ են,
Ես շատ ավելի ուրախ կլայի, որ մեզի ժամանակ ցկեին, որ աստեսակ բաներով սպավին, քան թե դադարանները երթար մի աբուշ նյութի համար, ես գյանքիս մեջ 68 դարեկան, որ եմ հարդ չեմ ունեցած դադարան, միան Երևանի մեջ ունեցեմ, իպր նվեր ինձի իմ աշխատանքիս, այսինքն ես չեմ սպասեի, որ մադասխանադու անցեր ինձի կնահատեն, բարգեւադրեն, թեև այդ բարգեւին մեջ չունիմ, բայց ոչ թե երթանք դադարանները պաստապաններու վրա ահագին փող ձախսենք, եւ բանի համար, որ շատ շատ հսակ, այսինքն ես դորը չեմ հիշել, որ ասի, որ այսինքն մեր դադարը ջերմագին սև է գսե եւ գշարունակե աս ճամփան։ Լավ, պարոն Արեքյան, դե պարոն Բյուզանդյանը մի քիչ անտեղյակ է մեր դատա իրավական համակարգին, դուք ավելի մոտ եք, լավ, դիմեցի եք, ինչ որ դրական տեղաշարժ եղավ այդտեղ։ Ուրեմն դատա իրավական համակարգը, որ այսօր խայտառակ իրավիճակում է գտնվում, դա փաստ է, գիտենք, բոլորս գիտենք, ոչ միայն Բյուզանդյանի հարցով, այլ շատ եւ շատ հարցերով։ Հարցը գիտեք ինչու՞ն է կայանում, զավիշտալն ինչու՞ն է, որ 7 տարի այս պայքարի մեջ եմ մտել պարոն Բյուզանդյան Հայկը ընդդեմ Վարդան Մինասյանի, ու մինչև հեղափոխությունը ոչ մի դատական ակտ չէր իրականացվել։ Հեղափոխությունից հետո անմիջապես արագացված տեմպերով 3 դատական ատյաններով ի վնաս պարոն Բյուզանդյանի վճիռ են կայացրել, որ պարոն Հայկ Բյուզանդյանը այսքան վնաս է տվել։ Եվ այդ դուք չեք ողոքարկել։ Ողոքարկել ենք, վճռաբեկն էլ տարեց։ Եվ ինչ։ Եվ այսօր մենք շարունակում ենք պայքարել, չենք հանձնում, չնայած վճռաբեկի այդ հայտարարությանը, որովհետև նոր հանգամանք, նորից իհայտ եկած հանգամանքներ են իհայտ եկել, որը մենք օգտագործելու ենք, որ պայքարը մինչև վերջ տանենք։ Ասի զավեշտը կայանում է նրանում, որ հեղափոխությունից հետո նման մարդիկ, նման պաշտոնից զբաղեցրած մարդիկ փոխանակ լռեն, լռեն, իրանք հակառակը հայտարարություն են արել, որ կեցցե հեղափոխությունը, եթե հեղափոխությունը չլներ, մենք այս հարցը Իոքուտ Մինասյանի չենք կարող լուծենք։ Շատ զավեշտալ։ Բայց ասեմ, ճիշտ է, մենք դժգոհում ենք դատա իրավական համակարգից, երեք մենք երկու մասի էր բաժանված այս գործը, մեկը 86 միլիոն, մեկը 151 միլիոն, 86-ը պարտվել ենք, բայց ես պարտված չեմ համարում դա, որտեղ մենք ունենք պայքարի նոր լծակներ, իսկ 151 միլիոնի համար վերաքնիչ դատարանը առաջի անգամ ի զարմանս մեզ բոլորից լուծեց Իոքուտ Հայ Բյուզանդյանի։ Սա մեր համար մի նոր հեղափոխություն էր, ու մեր կարծիքները մի քիչ ոնց որ վերադասավորում ենք, ճիշտ է, համակարգը շատ վատնա, բայց ըստ երևույթին կան անհատներ, որոնք կարողանում խիրճ ունեն, որոնք կարողանում վերջին հաշվով արդարադատությունը իրականացնեն։ Պարոն Բյուզանդյան, ինչպես ընդունեցիք այդ լուրը, որ Իոքուտ ձեզ է վճռել դատարան։ Իրականության մեջ բնականաբար շատ ուրախացա եւ հպարտ զգացի, որ ինչ որ դեղ բան մի եղած է, որ ես պիտի նախընտրեի, որ ճիշտ վիճակը իմ իրավապանս, իմ փաստապանս ներողություն բացատրեր, բայց կարևորը, որ մենք հիմա պիտի շարունակենք, ինչպես որ պարոն Արեգյանը ասավ, այս քեյսը, որ 2/3 է ընդհանուր գումարին, շահեցանք և հույսով եմ, որ մինչև վերջ շարունակենք այս մեռած ուղությունը, բայց նույն ադեն չենք հուսահատիր նախկին այդ 86 միլիոն մեր բարձված ենք, քանի որ այդտեղն էլ շատ-շատ անարդար բան եղած է, և շատ պիտի ուզեի, որ ամշտի մենք միջոցներ ունենք, և ինչպես որ ասի, ես մեկը չեմ, որ գհուսահատիմ, ես պայքարը պիտի շարունակեմ, քանի ոտքի կարող եմ գնալ։ Պարոն Բյուզանդյան, դուք տեղյակ չեք, սովետական հայտի ֆիլմում ասում էր, կեցցե սովետական դատարանը, աշխարհի ամենաարդար դատարանը,
Հիմա նույնիսկ հավոք չեն կարող ասել, կես չէ Հայաստանի Հանրապետության դատարանը աշխարհի երևի ոչ ամենաարդար դատարանը, բայց ամենակարևորը ես ուրախ եմ ձեր լավատես մնալու կապակցությամբ։ Պարոն Աղիքյան, շատերն ասում են, որ հեղափոխությունից հետո Հայաստանում գրեթե ոչինչ չի փոխվել։ Դուք էլ եք այդ կարծիքին։ Ես այդ կարծիքին չեմ։ Ես գտնում եմ, որ հեղափոխությունից շատ բան է փոխվել։ Որպես հարկատում ենք, տեսել ենք այդ փոփոխությունները, տեսել ենք շատ դրական քայլեր։ Այն էսկորտները, որ քաղաքում տարբեր, ես հասկանում եմ, մի երկու դեմք, որը երկիրը ներկայացնում, իրավունք ունեն էսկորտ օպերատոր, բայց այն ժամանակ ցանկացած օլիգարխ կարող էր մի 10 մեքենայով ճանապարհը փակել տալ, շարժվել աջ ու ձախ եւ այլ եւ այլն։ Այն անօրինականությունները, որ կատարվում էին, դրանք վերացել են, բայց այսօր հեշտ ավելի գործարարի համար աշխատելը, բայց ամենակարևորը գիտեք ինչ, այս բարոյական արժեքների համար է հեղափոխությունը գնահատական տալ նախորդ քաղաքական համակարգին։ Սա որ տեղի չի ունի, իհարկե շատ բան է կատարվել, բայց շատ բան էլի բաց թողի համատնվել։ Շատ տեղեր ենք դիմեմ ենք այս հարցով, մեզ 4 պատասխան են տվել։ Մենք դատական համակարգի մեջ չենք խառնվելու։ Եղբայր, միգուցե արժի դատական համակարգ ուղղել, հետո նոր չխառնվել։ Ոչ թե թողենք ուրեմն բյուզանը հայկին մենակ, մենք խոսում ենք հայրենադարձության մասին։ Սա մենակ ինձ համար որպես հայասեր մի անձնավորության, սա մենակ հայ բյուզանդյանի հարցը չի։ Սա պարզապես մի վառ օրինակ է, թե ինչպես են վերաբերվում Սփյուռքից եկած հայերի մասին հանդեպ։ Այսօր մենք գիտենք Սփյուռքում, մնաված Սիրահայում, Սիրիայում ինչ վիճակում գտնվում էր Սիրահայերը։ Ես ինչքան գիտեմ, հայրենադարձ Սիրահայերի 1/3-ը մնաց, 2/3-ը գնացել են։ Այսինքն հարցը բարձրացվում, թե մենք կարող ենք 5 միլիոնի շեմը հասնելու համար մեր բնակչության ինչ այլ ազգերի կարանք հրավիրենք։ Միգուցե մենք ավելի լավ պայմաններ ստեղծենք առաջի հերթին։ Ես չեմ ասում, թե գալիս են թող գան, բարով գան, բայց առաջնահերթությունը պետք է տրվի վերջնաշով հայերին, որոնք ձգտում են որպես իրանց պատմական հայրենիք վերադառնալու։ Այս առումով։ Պարզ է, պարոն Բյուզանդյան, այնուամենայնիվ իսկապես ուրախ եմ ձեր համագործակցության համար պարոն Աղիքյանի հետ և կարծում եմ, որ առաջիկա եմ էլ նոր ծրագրեր ունենք։ Այո, շատ լավ ծրագրեր ունենք, բայց բնականաբար այս կորոնավիրուսի հետևանքով մի քիչ վախենում ենք և ավելի ճիշտ է, որ սպասենք, թե շփաթապար այս տարի տուրիստներու թիվը, որ Հայաստան եկան, պաղտադելով նախորդ տարիներին շատ-շատ քիչ է։ Եվ ադի է, որ մեզի մի քիչ վախի մեջ գցեք է, բայց ադալ չի ինչ հանգեր, որ մենք պիտի չաշխատինք, մենք մի հատ ավանի մեջ մի հատ շատ գեղեցիկ պրոժե ունինք, որ ամինչապես հիմա կսպասենք, որ մոդորեն շինտուլդույթուն առնենք և սկսինք, որը պիտի շատ ավելի մատչելի քիներով վաճարենք և 186 բնակարանի փակացած շատ գեղեցիկ պրոյեկտն է և ինչպես որ ասի, մենք այս գործը պիտի շարունակենք և ես իսկապես որ ինձ ինքս շատ բախտավոր կնկատեմ, որ պարոն Աղիքյանին մեզ օրտախմը ունեցանք և առավել երրորդ օրտախը, որ Սիրիահայ իմ մանկության ընկերս է, պարոն Եսայանը, ուրեմն մենք այս ճամփան պիտի շարունակենք, բզդիկ խոչընդոտներ եղան, վնաս չունի, գրնալալ ուրիշ խոչընդոտներ, բայց մենք պատրաստ ենք պայքարելու և մեր ճամփան շարունակելու։ Այո, պարոն Աղիքյան, ինչ որ բան կուզենայիք ավելացնել նոր ծրագրերի հետ կապված։ Ես կուզենայի ասել, որ նշել, որ հենց 18 թվականի ապրիլից մենք ոգևորություն ապրեցինք ու ես գտնվելով Թիֆլիսում, այնտեղ եմ այդ հեղափոխության հետ կապված գործողություններ կատարել, թե դեսպանատան շրջափակելով, ցույցեր կազմակերպելով, թե մարդկանց հրավիրելով, ովքեր հնարավորություն ունեն գալու Հայաստան։ Ու ես մեր վարչապետին դիմելով, ասի վարչապետ ամենայն հայոց,
որտեվ դա լոկ դատարկ բարեր չեն, դա իրականում երևի առաջի անգամ 30 տարվա մեջ մենք ամբողջ ազգով ենք ընտրել Իրան։ Մեծ ցնցություն ապրել ամբողջ հայ ազգը։ Սպասելիքները այսօր իհարկե թերի են կատարվում, բայց մենք հույսով ենք, որ վարչապետը իր մեջ ներուժ կգտնի որ հաշվի կառնի այս մեր հորդորը, մեր ցանկությունները, իսկ մենք որպես ազգի զինվոր պատրաստ ենք սաթարկայնելու այն լավ բարի ծրագրերի համար, ինչի համար որ տեղի ունեցա հեղափոխությունը։ Դե իհարկե ուրախացում է ձեր լավատեսությունը եւ հատկապես պարոն Հայկ Բյուզանդյանի լավատեսությունը, որը չնայած այս բոլոր տեսակի դժվարություններին, դատական այս բոլոր տեսակի քաշքշուտներին, մնացել է լավատես։ Ես ուրախ եմ իսկապես ձեզ համար, պարոն Հայկ Բյուզանդյան, դուք իսկապես մեր ժողովրդի նվիրյալ զավակներից մեկն եք, ով այս ծանր օրերին ուզում է ինչ-որ բանով օգտակար լինել իր ժողովրդին, եւ ամենակարևորը ձեր գործընկերոջ հետ դեռ մտածում եք նոր ծրագրերի, նոր անելիքների մասին, սա չի կարող չուրախացնել։ Դու այդ կարծիքին ես, չէ՞։ Այո։ Ինչ ես փորձի, մենք մեր ժամփան կծած ենք, պիտի շարունակենք, եւ չեմ կարծել, որ գենալու ոյ եմ եկցել, որ գանքներու պապակ չունենք, պիտի շարունակենք մեր ժամփան։ Այլ ընդհանրական ճանապարհ չունենք։ Եվ բարոն Համետ, ես կուզեմ մասնավոր շնորհակալություն հայտնել ձեզի, թե այսօրվա ծրույցին համար, թե ես կհետևեմ ձեր եթերին եւ միշտ կտեսնեմ, որ դուք ալ ինձպես լավատես եք, եւ միասին ուրախ եմ, որ միասին կգործակցենք, որ մեր լավատեսությունը իրականություն դառնա։ Այո, պարոն Աղիլյան, դե դուք գիտեք, որ բաց թիվին այն հարթակն է, որտեղ միայն արդարության մասին է խոսում, որտեղ ամեն ինչ բաց է, թափանցիկ, եւ ամենակարևորը, մենք միշտ պայքարելու ենք խարդախների դեմ, կաշառակերների դեմ, այն մարդկանց, ովքեր փորձում են օգտվելով այս կամ այն հարմար պահից ինչ-որ մեկից շորթել մեծ գումարներ։ Բաց թիվին միշտ այդպիսիներին ցույց է տալու իրենց տեղը։ Համլետ ջան, ուրեմն ընդհանրապես սրիկայությունը դա շատ վատ երևույթ է, չէ՞։ Իսկ ես սրիկա միաժամանակ էլ գրագետ եմ, դա շատ վտանգավոր է դառնում, որտեվ իր գրագիտությամբ կարողանում է ինչ-որ չափով քողարկել իր սրիկայության երևույթները։ Հիմա կոնկրետ Վարդան Մինասյանը, ես ինչքանով տեղյակ եմ, բավականին գրագետ, կարդացած անձնավորություն է, շատ մեծ, ասենք, կլասիկա կարդալ պետք չի, որպեսի հասկանալ կյանքի ամենակարևոր իմաստը։ Թումանյան կարդալով է բավական այմանալ ճշմարտությունը ինչում ներկայանում։ Երևի ինքը մանուկ ժամանակ կարդացած կլինի չարի վերջը։ Դրա համար քանի ուշ չի թող կանգ առնի։ Ու որպեսի հետագայում իր գարող սերնդին, հույսով նրանք կզարգանան ավելի լավ Հայաստանում, ավելի լավ պայմաններում, որպեսի չամաչի, որ ասի, գիտեք ինչ, ինչ որ մի սիրահայ եկավ, ընկավ իմ ճանկերը, եւ ես կարողացա իմ կապերի միջոցով շորթել $500,000. Դա չի վայելվի։ Այո, երբեք նման ճանապարհով վաստակած գումարները չեն կարող երջանկություն բերել ցանկացած անձնավորության։ Շատ ճիշտ նշեցիք, չարի վերջը միշտ գալիս է, որտեվ չի կարող չգնալ։ Այո, դա ինչպես ասում են, պարզ է, ինչպես երկու անգամ երկուսը։ Շնորհակալություն, որ եկաք, ես ուզում եմ ձեզ մաղթել համբերություն, որտեղ դատական գործընթացները որքան հասկացա շարունակվում են։ Դուք հավատացած եղեք, որ բաց թիվին ձեր կողքին է լինելու, կլուսաբանենք բոլոր այդ գործընթացները, եւ առիթի դեպքում հաճույքով ներույց ձեզ կհյուրընկալենք բաց թիվի տաղավարում։ Շնորհակալ եմ, Մամետ։ Եղավ, սիրելի բարեկամներ, այսօր մենք հյուրընկալել էինք իսկապես երկու հրաշալի անձնավորությունների, սփյուռքահայ գործարարների, ովքեր ամենակարևորը լավատես են և հավատում են Հայաստանի Հանրապետության վաղվա օրվան։ Մենք էլ մնանք լավատես, այսօր այսքանը, ցտեսություն։
1950-ական թվականներից Fuji Film ընկերությունն արտադրում է օպտիկա, ֆոտո, կինոարդյունաբերության եւ հեռուստատեսության համար։ Ճապոնական Fuji Film ընկերության պաշտոնական գործընկեր Vega. Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։